Մարտակերտները փակել են Քարվաճար ուղևորվող ադրբեջանական ռազմական շարասյան ճանապարհը։ Արցախի հանրապետության Մարտակերտի շրջանի բնակիչները փակել են Քարվաճար ուղևորվող ադրբեջանական ռազմական շարասյան ճանապարհը։ Այս մասին հայտնում են լրատվամիջոցները եւ գից հրապարակում տեսանյութ, որն արված է ադրբեջանցիների կողմից։ Նշվում է, որ ռուս խաղապահների միջամտությունը անարդյունք է եղել։ Ըստ հրապարակման, ռազմական տեխնիկայի մի մասը վերադարձվել է մշտական տեղակայման վայրեր։ Ավարտել են յուզը կապ հաստատել Արցախի մարդու իրավունքների գրասենյակ, որտեղից մեզ ասացին, որ այս պահին որևէ բան ասել չեն կարող։ Ձեր նշված դեպքի վերաբերյալ, եթե տեղեկություն լինի, մենք հայտարարությամբ հանդես կգանք, նշեցին գրասենյակից։